Ես ձեր հարցին արդեն լրությունը խախտվեց, շնորհակալություն եմ հայտնելու եւ իմիջալուս գործով եմ եկել ստեղ, էլի չի։ Ազգային ժողովի նկատի ունեմ, ոչ թե երեխաների հետ է շփվում։ Ձեր հարցինի պատասխան, ԵԱՏՄ-ի մայիսի 8-ի նիստի մասնակցությունը քննարկում ենք։ Ուրեմն որ որոշում կլինի այդ որոշման վերաբերյալ կը լրացուցիչ կհայտարարի։ Համաձայնագրությունը չի, չնորակալություն ստեղծ։